参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨Ben de seninle aldıysa test edeyim. Yeterim mi orada bir şey oluyor. Ben sırf patrastırla kalan gidiyor. Ne işe yarasın? Ben dinuma oğlunum oraya öyle. Ben istip ya alır zot dedim. Bir hoş geldin. Ben sizin kalan. Siz gazdan anlatsın ben öyle. Öyle sen oraya artını basma. Baba sen yok ki bizi hıya eskan yetkin. Ben oğlum gel yok. Bana lan gel yok. Orada ya. Öyle öyle parayla gazdan anlatsın ben öyle. Ağrı civarındaki noten değil, mesela humot artı ağrı çalın. Aslında baba, bayımla burası ağrı için mezan için ekme mekin ütün yes boz pati genel tüm. Esmiya tereşe galip ağrı tat esmeki daran zangı talip haklım. Ağrı tat daran zangı talip haklım. Tam tere gecbu malum saat kaya pağım. Mesela şenez galip ağrı daran zangı talip doğru batın bırrı bay selikun. Mezada ki tete seli. Mekeceğim, zaten seni eluyem ara. Selikun. Mor palton peynim var asma, mama es palton papa da arır. Asma bayınç, asma orat huy sinimala eski duel çeydir mi? Ermeytim vokşum uzuma, kovin morti, asma vom zeni mortem ikin. Uşad bançeli asma, sen biz tokta metan ol mortem eli. Ora asma papa asma, du kotoş neriz bırnı es tolka kohim kovi vorra eli. Seni kotoş neriz bırnı mı? Tolka peynim avur tabi kohim vorra, çeli de fizika gidek teçi gidek, hosanka verçeni ve eli hapım. Tonka hore talisa vopşim. Kovi voshidan chilim. Da takan paronce sa demon bar. Asmen uchi nides vore san sen zeli asma. Hesa ten zale vore tonka hore tkhapila. Asma vore mana ito ke yegi lochi nasa pum asma ena osan ka hore zbora ke kohi. Asera tango nasma tango jan asma tans pouz chika vore ka unas chilim ili. Asma balon sa amos ven pap. Asma lyubboi tsa asma patsi vore smet maas poki ber vore tsa shem asma ova. Ոչ, մեզ տղեն քանի օգու է տնց էտ մա պծի վրիս մազը պոգում բերում այս էրը հոտա կաշում տոշնի ասում այլ ովա։ Որը ասմա լավ ինչ անեմ էլ ասմա նենց բան բերեմ, որ էրս չի ջոգի։ Եթե մեզ շան վրիս մազը պոգում, բերում այս էրը հոտա կաշում, հոտա կաշում է կսենց անեմ։ Կանի կեն կարմի գալս դուք ես էլ էր հազապուծ առաստը վեր տարածքում։ Սաբարանցի էլ էլ որ ասում է պապա, որ խելոք մելամ կթողես չարություն անեմ։ Սաբա կարարի էլ էլ որ արձնում ասում է, մամա, բայն պապանով ասում է, ազիս ճայ ես ինչ իմ անամ սաղ կյանքը սկզած ավել եմ արել։ Հանել որը արձնում ասում է պապա, իսկ կալեն դարի վրա խյա, մարդ ուտը կարմիրով նշատ, լապանես, էտի, մեր արյան գույնը։ Դա ասատուն է եխեքի մեսում ուշում շարադրություն եք գրում, թե ում ծնող մերը որտեն են աշխատում, սաղ շարադրություններ է գրում են, ես մի երեխ են գրում է պապան նստացը, մաման էլ ուշում մարմինը վաճառը։ Դա ասատուն նա իմ կարդում ասում է շտապ շարադրությու Ես ինչ կմա տնորենի մոտ մեկ էլ ուրախ ուրախ հետ է գալիս, դա ասատոն ասում է հա ինչ է լավ, մա ոչ ինչ, պարոն տնորենը թուշիկ ես համպուլես, մի ատել կանֆետ տվես ու մամայի հեռախոսի համար է վերցրեց։ Ձերեշեն որ ասում է պապայի մամար ապարիկով iPhone ուտ կարվես, ասում է չէ իշ շուտ է լաչեմ արմելու, ասում է լավերի պապ տատին ասելա թոշակից բոգշում 10,000 դրամ կտա ամելանուս, մարա, այ ամբալ, տատին ամենց բանա, այսօր կա, վաղը չկա։ Ես երեխեն ծեխերով խաղալու ցալում, միլիցեն գալիս ասում է այդ ինչ է սալում, ասում է միլիցա իր սարկում, ասում է ինչից, ասում է հողից, ճրից, քաչից, ոպշում ճղայլանում է ականգիս բրմաս տանում է ոլում ոլմոտ, ասում է ոպշում երեխում դաստիրա կեկելի չի կարելի բան, ասում է ոպշում ասում է բաքաքիչ է սարվում հետը, ասում է դետ պարոն ոստիկա, որ կաք խարվում կլնի միլիցա։ Ես տատը թորան է դմրոս տանել ծալում, ճանքին ես թորը էշը տենում, էշի կլիլը տենում ես ծուցակալ ես մտատի, տատի է ինչա։ Ասում է պալաջա խույնը խիարա։ Հաջորդ որ ոչում մերն է դմրոս տանել ծալում, ասում է էշի կլիլը ծուցակալ ես, մամա, մամա, նայի էշի խույնը խիարա։ Ասում է խույնը խիարա, հորին է պայսի լավվել կլիլա։ Աղջկան բրնաբարում են, գալիս ատուն լացակումաց, ասում է սենց սենց էլի ոպշում, ընդավ հետևիցս բրնեց յուպկես բարձրեց, սկսես քորը, ասում է, որ տղեն են նմա հետևիցը, դուք ընձերով յուպկես բարձրա, մա ինք ավտոմատ կերպով շոյվարը կիչոսնի ասում է, դու կարաս
Nu mă bag lângă alții lumea să spună, ha, mă chiesi la închele. Papa, mama, e porăhia, te-ți urat. Asma de șata, giul, hămâr de ramă lurăna. Asma ce, încă hărhia, hapă, mă simt, asma, la baie zu șat, șun, năsa. Mă, papa, de duele, șun, prostă, chez de ieșite, răstele. Lifti, mă, șmecă, mă, e de huia, te-l-un, hărciu, mă, pula, ta, li, îl numă, tu. Martul, asma, ai, Marta, asma, mi-a te-l-e, hai, lifti, mă, prastă, de țară, ți poftă, veți, asma, asma, mama, ciunem, papa, ciunem. Asma, de, hieste, la poftă, mă, ne-i, că nici ai asum. Și mă tăi că tânta mi calim, tu nu-și arcași ce-i lumea ce-ai hămân? Mi-a atic și-ai călălă. Ese, lasă mă și-ai călă te-lăv ca acum încă bata lăgit, n-ai umeng, hămâneng, nezi vă nu-și atâncă nu văd că e angeli. Opșă, mă ertu fsar, n-ai umeng ce-ai hămâneng, n-ai umeng ce-ai hămâneng, ce ori pare lehen vopșă, iergăr, n-ai umeng și-ai călim. Nechele ele tali să văză cotii mea sumă, ara, ai lacut, hămiș, ar bat dar rav. Mere e rechul uzumă capta, se rechul ciutul, mele. Aha, mă zumă să mă chel, vă ușumă să ciutul. O să mă chel, trece că ta mă înzaza e. Dacă le înzaza le tăviță să mă crugea, la ai te tale, să mi tur trece nu-s asta, nu-o fi nici nimeni. Baba, erkut toga ume, kaki gas o gire lans. Es kani ora gire lis de loft sabu ma. Hoci atel? Ուրեմն դուք ամեն օր գիրուս կողնոցա, այդ մեր հորևան գավիդոնի տղեն է, այս որ քորով խփում էր գիրուս գլխին, բաբա ոչ չասես, դու այդ գավիդոնի տղա, հեր ես խփում գիրուս գլխին, բաբա այդ քանից հետո, ես ու գիրուս գնացինք այդ գավիդոնես տուն, գավիդոնը թե բա երեխա է, գրիբ է նորե, ձեռ տարավ գիրուս գլխին, շոյած, շոյած, ինքան շոյած, չդիմացավ գիրուս գոյնես չես գավիդոնի վրա, այդ ամենից հետո, մեր հորևան գավիդոն նոսեց, Գիրիլ, ես քեզ շատ եմ հարգում ու սիրում, գիտես, եմ փոքր տղու սանում, որ դրել եմ գիրիլ, այդ քո պատվին եմ դրել, գիտես, ես այդ տոլո բերի ասի լսի, դու այ գվիդոն, այդ որ իմ գիրիլ գիրիլ էր, քո գիրիլ իմ գիրիլի դեմ իշ գիրիլը սեր, իշում է, որ գիրիլը ստար փոքր է, միշտ գլող փորձ էր պահում, մի օր գլող կողիկով տուն, ասացի գիրիլ, ինչ է պատահել, ասաց սիրարվել եմ. Ասացի ում ես սիրարվել գիրիլ, ասաց պուցին աղջկով, ասի գիրիլ, այդ մեր խերջիկ սորկսյոնը հեջ աղջիկ չուներ, որ գնացիր այդ պուցինի աղջկով սիրարվով, ասաց խերջիկ խերջիկ ով պուցին պուցին, խերջիկ երբեք պուցին չի դառնա, ու այդ պոհին խոքիկս եկավ, ես որ ստիպված գնացի զուքորը, ու էլ ման չեմ իշում. Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։